Ամեն համարել ասում, դա ասում էր, որ եթե հիմա այդ ցանցաբանդակային անցներ եղանակով աճեցման, հա, արհեստական, այնտեղ առանց դրա էլ հիմա բարձր ազոտ, ցածր թթվածին, դա ոչ կարին վիճակում է էկոնոմիկան գտնում և բոլոր այդ միջամտումները կարող են բերել ինչ-որ լուրջ փոփոխությունների, ես համաձայն եմ դրա համար, պետք է ինչ-որ գործողություն կատարվում է, եւ դա լինի բիզնես ծրագիր, թե ինչ ուրիշ ծրագիր, նա պետք է ուրեմն համապատասխանի բնապահպանական պահանջներին եւ չի կարելի թույլ տալ, որ ազդի էկոհամակարգի վրա, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ամեն ինչը ժխտենք, ասենք, որ պետք չի ոչ մի բան անել, թողնենք դա, որտեղ մենք հիմա լավ վիճակում չենք գտնվում, եթե մենք լինենք լավ եւ ուզենայինք փոփոխել, դա ուրիշ է, բայց մենք հիմա վատ վիճակում ենք գտնվում, եւ այդ վատը պետք է ուղղել, լինի դա բիզնես ծրագրով, բնապահպանական ծրագրով, թե այլ ծրագրերով, պետք է մի բան փոփոխել, այսպիսի վիճակ չի կարելի թողնել, հա, եւ ջրի առումով եւ ձկնային հանրույթի առումով էլս առումով պետք է փոփոխություն ենք անել, իհարկե բոլոր ռիսկերը գնահատելով, եւ կա այդպիսի կոնցեպցիա, որ բիզնեսը կարող է չհակասել կայուն զարգացմանը եւ չհակասել բնապահպանության, այն ինչ որ ոսկե միջին գտնվի, որի արդյունքում եւ բիզնեսը զարգանա եւ այդ բիզնեսի ստացված եկամուտները ուրեմն ծառայեն բնապահպանական հարցերի լուծման համար։ Իսկ ձեր կանխատեսումներով երբ հնարավոր կլինի բնական եղանակներով վերարտադրումը, ձկան վերարտադրումը առայժմ արհեստական։ Գիտեք ինչ, իմ որպես փորձագիտական այս կարծիքս այն է, որ մոտակա ժամանակ այդ հարցը չի կարող լուծվել բնական վերարտադրության, քանի որ մոտակա, այսինքն մոտակա, չգիտեմ, մեզ դա կախված է մեր ընդհանուր սոցիալ-տնտեսական զարգացումից, մեր երկրի, բացատրեմ ինչի, որովհետև բոլոր այդ ձվադրավայր հանդիսացող գետերը անցնում են բազմաթիվ գյուղերի միջով, եւ մեր գետերը դա ոչ Դնեպրա, ոչ Դունայա, որ այդտենցը դա փոքր գետեր են, համեմատ, որը կարելի է շատ հեշտ փակել եւ որսալ բոլոր ձուկը եւ փաստորեն ոչ մի մայրական կամ ոչ մի այդ ձուկ չի կարող անցնել դեպի ձվադրավայր, եթե այդ օրինակ չկանխվի, բայց այդ կանխելն է կախված է արդեն այլ հարցերի, եթե ինչպես նշեցի, սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Հիմա մենք առաջարկել ենք ուրիշ եղանակ, դա կիսա արհեստական եղանակ է, որը երկար տարիներ սովետական ժամանակ, սովետական միության ժամանակ կիրառվել է եւ շատ հաջողությամբ, այսինքն գետաբերանները փակվել են պետության կողմից թարթերով, հատուկ որսիչներով, մայրական կազմը որսվել է, նրանց ուրեմն ձգնկիթը վերցվել է, պայմանավորվել է, հետո տարվել է գործարաններ, այնտեղ աճեցվել են ձգնկիթներ եւ բացընդհանուր լիճ, իսկ մայրական կազմը պահվել է մինչեւ իրենց բնազդը, ուրեմն հատուկ ցանցաբանդակներում, գետերում, մինչեւ բնազդը անցել է, հետո կամիսիայով բացել, այսպիսով եւ մայրական կազմն է փրկվել, այսինքն այդ ձգը, եւ մենք ստացել ենք ձգնկիթ, որը փաստորեն կարելի ասել բնականից, բնականի մոտ է, եւ նույնիսկ այդ տոկոսը դուրս եկած ձգնիկների ավելի բարձր է, սա շատ էֆեկտիվ է, եւ երկար տարիներ Սևանի պոպուլյացիան, հայերի պոպուլյացիան լճում պահպանում էր այդ եղանակի, այդ վերարտադրության եղանակը։ Հիմա մենք առաջարկում ենք նույնը կրկնել։ Ո՞ւմ եք առաջարկել։ Մենք առաջարկել ենք բնապահպանության նախարարության կողմից։ Եվ արդյունքը առաջարկում ենք ողջ։ Դե հիմա ինչու՞ ես գիտեմ, որ ազգային պարկը ինչ-որ սկսել է, ինչ-որ մի գետի վրա, բայց ինչքանով է դա պետականորեն հովանավորված, թե ոնց, թե իրանք փորձնական են դնում, ես չեմ կարող ասել։ Համենադեպս մեզ օֆիցիալ տեղյակ չեմ պահել, մենք այդ գործընթացից տեղյակ չենք, ուղղակի չէ, տեղյակ ենք, բայց մեր ոնց որ աշխատողներն են ուղղակի տեսել են, որտեղ բան է կատարվում, մեզ չեն դիմել, մեր օգնությանը եւ հիմնավորմանը չեն բանալ, եւ հիմա չգիտենք, համենադեպս մենք այդ առաջարկը կարելի անել, եւ նույն առաջարկը եղել է, որ հիմա պետական հովանավորության տակ ստեղծել գործարան, որովհետև թողնել հույսը այդ մասնավոր ուրեմն անձանցրա այդ ձկնաբուծարանին չի կարելի, որովհետև մասնավորը կարող է այսօր աճացնել այդ էնդեմիկ տեսակը, բարդ ասի չէ, ես անցնում եմ օրինակ ասետրինա աճացնեմ, չգիտեմ, կրոլիկ աճացնեմ,
ուզում եմ ասեմ, դա պետք է ապանա պետական հողանանության տակ գտնվի և ոչ թե անձերի քմաջույքով, այլ դա միշտ պետք է գենոֆոնդը և գործարանում լինի և վերապատության համար միայն այդտեղից պետք է օգտագործվեն այդ ձկնիկները, որ համոզված լինեն, որ դա իրոք Սևանի իշխան է և ոչ թե այլ տեսակի ձուկ։ Իսկ հիմա մենք այդ համոզվածությունը չունենք, ինչ է բաստորը, որտեղ տարբեր գործարան է, որ տենդերով շահումը բացատրում առանց մոլեկուլյար գենետիկական անալիզի, և դա կարող է լինել այլ տեսակի ֆորմեր, կարող է լինել հիբրիդներ, եւ այլն, եւ այլն։